Բենավետ Իսյանի եւ Դիանա Տոնոյանի առաջնեկը դարձել է 1 ամսեկան եւ երջանիկ սնունդները որոշել են հետեւորդների համար բացահայտել թե ինչպիսին են։ Instagram-ի story-ի բաժնում հրապարակած տեսանյութին կես դերասանը գրել է. Պապայի կապուտա չա հրեշտակ։ Հիշեցնենք, որ Դիանան ծնվել է հոկտեմբերի 5-ին Լոս Անջելեսում, որտեղ էլ բնակվում են ամուսինները։ Բենն ու Դիանան նշանադրվել են 2020 թվականի ամռանը 4 տարի ընկերություն անելուց հետո։ Հարսանիքը 2021 թվականի հունվարին էր։ Պսակադրվել են Էջմիածնի Սուրբ Կայանեի եկեղեցում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։